Պետական պաշտոնյաներն էլ պետք է մտածեն իրենց գիտելիքի մասին, այս մասին կառավարության նիստի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այն ինչ ասացի այսօր նշանակում է, որ ես 7 տարի մնացել եմ նույն դասարանում, որովհետև եթե ես սովորեի, 6-7 տարի առաջ այս ելույթը նույն ձևով այս նույն տեղում կունենայի։ Այն, որ ես հիմա եմ սրա մասին խոսում, նշանակում է, որ 7 տարի մնացել եմ առաջին դասարանում, նշել է վարչապետը։ Նրա խոսքերով մարդիկ գիտելիքի պակաս ունեն, որովհետև գիտելիքի պակաս ունեն կառավարության անդամները, որովհետև մենք ենք այդ մարդկանց առաջնորդողը, մենք ենք նրանց առաջնորդը, մենք այդ մարդկանց առաջնորդում ենք դեպի աղքատություն, դեպի տգիտություն եւ այլն, որովհետև դա մեր գործն է, որովհետև 7 տարի անց ես պատահական Արմավիրի մարզով գնում եմ Փշատավան, մեկ էլ խելքս բրդում է, ասում եմ ստեղ կանգնեք, իջնում եմ, 10 րոպե խոսում եմ մարդկանց հետ ու հասկանում եմ, որ 7 տարի բոլորդ իմ գլխավորությամբ մնացել ենք առաջին դասարանում, որովհետև թուղթ է, որ պրինտ ենք անում, նկատել է վարչապետը։ Այն, որ մեր հեռավոր գյուղացին գիտելիքի պակաս ունի, դա նրանից է, որ մենք տգետ ենք, մեր 30 տարվա պատմությունն է սրա մասին։ Վերջին 7 տարվանը առավել եւս, եթե սա չխոստովանենք, ոչ մի բան չի ստացվելու, նշել է վարչապետը։